Անունը Տակթեի և Ջերմ Խոհանոցի ժամանակաշրջանն է։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Մեջքիցավերը հաճախ պայմանավորված են ցածր ֆիզիկական ակտիվության և նստակյաց կյանքի հետ։ Տարիքի հետ զուգահեռ այս խնդիրները ավելի են խորանում և ձեռք են բերում քրոնիկ բնույթ։ Այսօրվա մեր զրույցի թեման գոտկային օստեոխոնդրոզն է, դրա պատճառները և բուժման մեթոդները։ Իմ զրուցակիցն է Aeroflex վերականգնողական սպա կենտրոնի հիմնադիր տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Ողջույն, տիկին Գրիգորյան։ Բարև ձեզ։ Կա կարծիք, որ օստեոխոնդրոզը տարիքային հիվանդություն է և գլուխ է բարձրանում որոշակի տարիքային խմբի մոտ։ Ովքեր են ռիսկի խմբում։ Այսօր օստեոխոնդրոզը գրեթե տարիք չի հասցնում և տարբեր տարիքային խմբերում տարբեր հատվածներում է արտահայտվում։ Ամենաշատ տարածված պրոբլեմը դա այսօր պարանոցային և գոտկային օստեոխոնդրոզն է, քանի որ աշնանային սրացումների շրջան է, շատերի մոտ հենց գոտկային օստեոխոնդրոզն այս շրջանում սրվում, համար եկեք խոսենք գոտկային մասին։ Գոտկային ցավերը, գոտկատեղից դեպի ոտքեր խփող ցավերը, նստակյաց կենսակերպի կամ սխալ ծանրություններ բարձրացնելու կամ նույնիսկ սխալ սննդակարգի հետ կապված օստեոպաթները մի փոքր կապում են անգամ օստեոխոնդրոզը աղիքային ոչ ճիշտ աշխատանքի հետ, մենք քիչ հետո դրա մասին էլ կխոսենք ինչու։ Ընդհանրապես օստեոխոնդրոզ ասվածը դա աճային սկավառակների, ողերի արանքում գտնվող մաշվելու, դեֆորմացիայի, սեղմվելու հետևանքով է լինում, կախված տարբեր երևույթներից, դեգեներատիվ փոփոխություն է, թե ժամանակավոր դիսկոզ է, տեղաշարժված դիսկ է, ներվի սեղմում է, տարբեր հատվածներում տարբեր ցավեր ենք զգում կամ տարբեր օրգաններում են խնդիրներ անգամ ունենում, քանի որ գոտկային հատվածի ողերից, դա գոտկասրբանային հատվածն է հատկապես, մեր պոչուկ, մեծ մասս ասում ենք պոչուկ, այս հատվածից ներվավորումը գնում է հատկապես կոնքի խորոջ, աղիներ և զասերական համակարգ և ստորին վերջույթներ։ Շատ հաճախ ոտքերի ցավերը, նստաներվով խփող, ծնկներին խփող վերջույթներ, թաթերն են պրոբլեմատիկ լինում անգամ կրունկի շրջանը, ըստ որում նստաներվի բորբոքում է սկսվում, որը տալիս է աճուկային ցավ, բացի հետևից խփող ցավը, և մարդը կեցվածքն է շեղում, ցավից ստիպված է լինում հենվել մյուս ոտքի վրա ու կարծես ծռում է ողնաշարը ավելի շատ։ Կարող է լինել քրոնիկ, կարող է լինել սուր, սուր ռադիկուլիտային այդ վիճակները իհարկե հնարավոր է 1-2 ներարկումով, հակաբորբոքիչներով, ոչ ստերոիդ պրեպարատներով հանել, բայց եթե գնում է արդեն մեխանիկական դեֆորմացիաներ, այստեղ առանց հատուկ ծրագրերի, վերականգնող ֆիզիոթերապևտի վարժությունների գրեթե անհնար է կարգավորել օստեոխոնդրոզը։ Իսկ ինչպես տարբերակել գոտկային օստեոխոնդրոզը ողնաշարային այլ խնդիրներից։ Իրականում տեսեք, իրանք շատ նման են իրար, նույն օստեոխոնդրոզի արդյունքում կարող է ձևավորվել նաև այդ հատվածի պրոտրուզիաներ, սեղմումներ և ողնաշարային ճողվածքներ, ինչպես ասում են գրիժաներ, որը այսօր մեկը մյուսի հետ կապված գրեթե պրոբլեմներ է։ Եվ ցավը տարբերակել մի քիչ դժվար է, շատ հաճախ մեծ մասը, եթե գոտկային հատվածում ցավեր են ունենում, նույնիսկ շփոթում են, ասում են, երիկամներս է ցավում, գնամ երիկամը ստուգել տամ, երևի նոպա է, չէ, խիստ տարբեր են այդ ցավային երևույթները, նույնիսկ շատ հաճախ աղիքային վկնածությունը, գազավորումը կարող է սեղմում տալ և դուք պրոյեկցիոն ցավ զգաք գոտկատեղում, եթե արդեն ոտքերին է խփում և շարժունակության խնդիրները, օրինակ կրանալիս, բարձրանալիս, պարկած դիրքում հատկապես ուղիղ, եթե պարկում եք ոտքերը ձգած և այդ մեր կորությունը մեջքի օդում է մնում, այնտեղ մկանային խմբերի թուլության, դեֆորմացիայի արդյունքում դուք անթատ սեղմում եք ունենում ու լարվածություն հենց ներվի վրա և ոտքերը ուղիղ պարկել չեք կարողանում, բավական է ծալեք, արդեն մեջքը հանգիստ պարկում է հարթ մակերեսի վրա և ցավը մի փոքր կարող է հանդարտվել։ Դա արդեն իսկ խոսում է հենց օստեոխոնդրոզի և նստաներվի բորբոքման մասին։ Եթե շարժվելուց է, ասեք ուղիղ կանգնում ենք, մեջքը էլի կորանում է, էլի ցավ է լինում։ Եթե փորձեն մի փոքր կիսան նստել ոտքերի վրա, կանգնած դիրքում, եւս կզգան հանգստացում նստաներվի այդ շրջանի ցավին։ Դա այնպես նման մարդիկ, իհարկե ծանրությունները չպիտի բարձրացնեն ուղիղ ոտքերով, չկրանան ներքև, միշտ կիսածալած դիրքերում լինեն, բայց իհարկե այստեղ անհրաժեշտ է հատուկ մոտեցումներ, որպեսզի խնդիրը ճիշտ կարգավորել։ Իսկ կարելի է վերացնել կամ գոնե մեղմել խնդիրը, եթե արդեն առկա է բավականին խորացված վիճակ։
Այո, իհարկե, տարբեր ողնաշարային խնդիրներ են առաջանում, սկսված դեֆորմացիոն երևույթներից, դրանք կոչվում են աճային սկավառակների մաշվածություն կամ սեղմումներ, օստեոֆիտերի ձևավորում, դրանք այսպես կոչված ոսկրային փշերի ձևավորումն է, դրանք կալցիֆիկատներ են, որոնք կողքի փափուկ հյուսվածներում են կուտակվում եւ կարող են սեղմումներ տալ նյարդի գծով, մկանային այդ ֆասցիալ խմբերում։ Նաեւ շատ հաճախ գոտկային օստեոխոնդրոզի ժամանակ կարող են ինչպես ցուլանալ միզապսարական համակարգի աշխատանքը, որտեվ եթե նյարդ պարբերաբար սեղմած է, հատկապես տղամարդկանց մոտ, գրեթե միշտ շրականակագեղձի, ադենոմատիկ, բորբոքային երևույթներ կարող են առաջանալ կամ կանանց մոտան միզապահության խնդիրներ։ Դրանք բոլորը մեկը-մեկի հետ կապված են նյարդի իներվացիայի, մկանային պատերի թուլացման արդյունքում, որովհետև եթե թուլացել է ողերը ֆիքսող մկանային ապարատը, ապա թուլացել է նաև արջևից կախված ջիլակապանային այդ վրա հիմնված մեր ներքին օրգանների վիճակը եւ տեղաշարժերը, իջեցումները, դրանք բավականին լուրջ ազդում են արդեն ամբողջ շարժունակության արյան հոսքերի եւ ֆունկցիաների վրա կարեւոր օրգանների անգամ։ Նաեւ խնդիրները այս դեպքում մեղմելը հասկանում ենք, թե որքան ժամանակ է խնդիրը, ինչ տիպի դեֆորմացիա է, ճողվածքի վիրահատական արդեն կարծես հիմնականում մոտավորապես 90% դեպքերում կոնսերվատիվ, այսինքն բուժական մեթոդներով կարելի է վերացնել, չհասցնել գործը վիրահատության։ Ահա այստեղ նախ կարևոր է նաև պրոֆիլակտիկ միջոցառումները, ճիշտ մարզել մկանային խմբերը, ճիշտ սնվել, ճիշտ հետևել նաև աղիների աշխատանքին, ինչպես նշեցի, օստեոպաթիան միշտ համարում է ողնաշարից եկող խնդիրը աղիներից է սկսվում։ Եթե կա բորբոքային պրոցես աղիներում, ապա դա բերում է լուրջ պրոբլեմների ողնաշարում, ընդհանուր կալցիումի ներծծման, վիտամին D-ի եւ այլ, այսօր բոլորս դիֆիցիտ ունենք եւ համարում ենք, որ եթե ընդունենք միայն D վիտամին կամ կալցիում, հարցը լուծելու ենք։ Չէ, իրականում այստեղ եւ արյան շրջանառությունը եւ թթվածնի հոսքը եւ աղիների միկրոֆլորայի վիճակը, թե ինչպես կներծծվի այս կամ այն սննդամնյութը, շատ կարեւոր է։ Այդ առումով մենք միշտ հետևում ենք թե նյութափոխանակությանը եւ թե մկանային խմբերի ճիշտ զարգացմանը։ Տարիքին զուգահեռ հաճախ մարդիկ նաեւ ունենում են օստեոպորոզ երևույթները։ Հետաքրքիր է, ինչով է տարբերվում օստեոպորոզը օստեոխոնդրոզից, թեպետ իհարկե կարելի է տարբերակել, այն ամենայնիվ կուզենայի ավելի մանրամասն մեկնաբանենք։ Այո, շատ կարևոր հարց է, որովհետև հատկապես հետմենոպաուզայի շրջանում կանանց մոտ հատկապես 65% ավելի հաճախ մենք ունենում ենք օստեոպորոզ, դա հենց կալցիումի ներծծման եւ յուրացման խնդիրներն են, ոսկրի փխրունացումը, այլ կերպ ասած, երբ ավելի հակված են կոտրվածները եւ այլ։ Սա էլի խոսում է վատ սնուցման եւ վատ նյութափոխանակության մասին։ Իհարկե, այստեղ կարևոր է նաեւ հորմոնալ ֆոնի փոփոխությունը, որը բերում է, գիտեք, որ էստրոգենները, կանացի հորմոնները նպաստում են տնուցմանը, ամբողջ օրգանիզմը մեկը մեկի հետ կապակցված աշխատում է եւ տղամարդկանց մոտ էլ է լինում, բայց ավելի հազվադեպ։ Օստեոպորոզը դա ոսկրի հյուսվածքի փոփոխությունն է։ Օստեոխոնդրոզը աճային սկավառակների, այսինքն կրճիկների, ջլերի, մկանային խմբերի, այո, դեֆորմացիաները, վատ սնուցումները, բորբոքային պրոցեսները, այտուցները կամ հակառակը սեղմվածությունները, ջրազրկումները կարող են լինել։ Այդ առումով պետք է ճիշտ հասկանալ եւ ճիշտ նշանակումներ կատարել։ Ամեն դեպքում, երբ որ օստեոպորոզի ժամանակ չթույլատրվում շատ սպորտ, ֆիզիկական, շարժվել, ես մի քիչ դեմ եմ, իհարկե կարելի է, բայց գրագետ շարժումներ ու նույնիսկ անհրաժեշտ է նման մարդկանց ճիշտ սննդակարգերը կալցիումի վերականգնումը ապահովելով, այնտեղ բազմաթիվ միներալներ են անհրաժեշտ, նույն մագնեզիումը, նույն թթվածինը, պղինձը եւ այլ, որոնք մենք բոլորը դիտարկում ենք մեր հետազոտություններում եւ դրանից հետո ենք նշանակում։ Ես եւս կասեմ մի կարեւոր մակրոէլեմենտի մասին, դա սիլիցիումն է, առանց որի երբեք կալցիումը չի յուրացվում։ Եվ սիլիցիումը շատ դժվար է արտաքինից ընդունել։ Մենք տալիս ենք հիմա շատ հետաքրքիր բնական միջոցներ սիլիցիումի վերականգնման, եւ այդ ամբողջ համալիր միներալները եւ վիտամինները միաժամանակ է պետք, որպեսզի յուրացում գնա։ Հետո պետք է տրանսպորտ, պետք է հասցնել այդ ամբողջը տեղ։ Դա մարդ ես միշտ տալիս եմ թթվածնային մեր մարզումները, որոնք չունեն հակացում անգամ օստեոպորոզի ժամանակ, հակառակը շատ կարճ ժամանակում են օգնում վերականգնել։
Եվ մենք այսօր աշխատում ենք մի շարք նոր տեխնոլոգիաներով, բացի մկանային վարժությունները, մեր շնչառական այրոֆլեքս մեթոդը, մեր կինեզոթերապևտիկ այրոֆլեքս ծրագրերը, օստեոպաթիան, որը ասեցի, շատ հաճախ աղիները կարող են խանգարել ողնաշարի եւ դիսկերի աշխատանքին, դա եւս ուղում ենք։ Այսօր ունենք հոյակապ նոր մեթոդներ, ապարատներ, որոնք արագ ցավազրկող հատկություն ունեն, այդ ուցը բորբոքային վիճակը հանելու, այ հատկապես մեր բջջային նոր ակտիվատորը, որը 22-րդ դարի տեխնոլոգիայի համարվում, ընդհանրապես հատուկ տերահերցային ալիքների օգնությամբ, որը բնական անգամ կենցաղային սարք է համարվում, յուրաքանչյուրս կարող ենք տաննել պահել նման սարք մեր համար, առաջին իսկ օգտագործումից ցավը քչացնում է, բորբոքումը հանում է, այտուցը հանում է, երակների, անոթների աշխատանքը բերում է տեղը եւ ստիպում է, որ յուրաքանչյուր բջիջ ինքը սկսի կարգավորվել ներսից, վերցնի սննդանյութերը, մաքրվի բորբոքային վիճակից։ Նաեւ ունենք հատուկ բիոէներգոմերսումներ, որոնք տալիս են արդեն այդ աճառային ճողված, եթե բորբոքում է խոնդրոզը դրանց վերականգնող, անգամ նշեցի, որ շատ հաճախ թեքում ենք, ծռում ենք ողնաշարը, շատ կարճ ժամանակահատվածում այդ քարացած, լարված, թուլացած տեղերը բոլորը սկսում են իրենց ճիշտ դիրքերի գալ։ Նաև ունենք ավելի թեթև ծրագրեր նոր սկսվող դեպքերում, դրանք եւ ապարատային ավելի թեթև ծրագրեր են հաճելին օգտակարի հետ, եւ իհարկե ամեն ինչը պետք է կոմպլեքս արվի, որ ծրագիրը իր էֆեկտիվությունը տա, բայց նույնիսկ առաջին 4-5 այցելությունից հետո կենտրոն դուք միանգամից զգում եք փոփոխություն քայլելու, ցավերի տեսանկյունից, ցավերը շուտ են վերանում, կարող է մնալ դեֆորմացիա, դրա համար տնային աշխատանքներ են տրվում։ Միշտ ասեմ, որ ծույլերի մոտ, նստակյաց մարդկանց մոտ ավելի շատ է օստեոխոնդրոզը լինում։ Իհարկե, չափից դուրս ֆիզիկականը չարաշահում արտիկել են ունենում, սխալ ծանրություններ են բարձրացնում, նույնիսկ սպորտսմենները պրոֆեսիոնալ տարբեր մասնագիտական դեպքերում տարբեր տեղերում են ունենում պրոբլեմ, այնպես որ ամենաթույլ ու տուժվող հատվածն է գոտկատեղը, եւ կրում եմ մեր ամբողջ մարմնի ծանրությունը, նաեւ ասեմ, որ էզոտերիկայում կա այսպիսի կապ, եթե ուզում ես ամուր հիմքի վրա կանգնես, ֆինանսապես հաջողակ լինես, ողնաշարդ ամուր պահիր։ Այո, պաստորեն մեր ողնաշարի առողջության համար անհրաժեշտ է մեր մկանային համակարգը պինդ և առողջ պահել։ Ինչ ծրագրեր եք իրականացնում դուք Aeroflex կենտրոնում արդեն Միացյալ Նահանգներում, որովհետև գիտենք արդեն բոլորս, որ ունեք այնտեղ կենտրոն, որտեղ հաճախում են շատ-շատ անձինք։ Գրեթե բոլոր նոր ապարատային տեխնոլոգիաները արդեն իսկ արկա են, մեր մասնագետները հոյակապ պահում են այդ համալիր մեր ներքին մեթոդիկան, որը իր մեջ զուգակցում է թե մերսումներ, ոչ բոլոր դեպքերում է, որ թույլատրվում է մերսում, դրա համար դրանք հատուկ ապարատային են, նաև մեր շնչառական վարժությունները, որոնք հոյակապ այնտեղ աշխատում են, սննդակարգերի և ճիշտ նյութափոխանակության, այդ կալցիֆիկատների և այլ մաքրման ու կալցիումի ճիշտ յուրացման համար նախընտրելի ծրագրեր ենք իրականացնում։ Գրեթե բոլոր մեթոդները, ինչ որ կիրառվում է Երևանում, արդեն իսկ առկա են ԱՄՆ-ում, Գլենդելում, հենց Արցախ փողոցի վրա է, ասեմ, մեր մասնաճյուղը, մեր Facebook-յան էջում կգտնեն հեռախոսահամար, որտեղ կարող են կամ գրել, կամ զանգահարել, հերթագրվել, մոտենալ, հատկապես երբ որ բարբերաբար ես եմ մասնագետները այստեղից են գնում եւ գալիս։ Շնորհակալ եմ Տիգին Գրիգորյան այսչափ կարևոր թեման մանրամասը ներկայացնելու համար։ Մեր սիրելի հեռուստադիտողները թող շտապ են գրանցել հեռախոսահամարները եւ զանգահարեն, իսկ Միացյալ Նահանգներում եւ այստեղի մեր հեռուստադիտողները կարող են միանալ Aeroflex-ի Facebook-յան էջին եւ ստանալ անհրաժեշտ ինֆորմացիա։ Եղեք առողջ։Քաղցկեղ ախտորոշումը շատ շատերի մոտ առաջացնում են հակասական զգացողություններ՝ վախ, հուսալեկություն, ապագայի մշուշոտ տեսլական։ Մեր այսօրվա հյուրը կարողացել է իր մեջ ուժ գտնել եւ հաղթահարել չարաբաստիկ ախտորոշմանը։ Հոկտեմբեր ամսին նանե հաղորդման շրջանակներում մենք կանդրադառնանք այն կանանց, ովքեր իրենց օրինակով կարող են ոգեշնչել եւ հույս ներշնչել բոլոր նրանց, ովքեր անցնում են երկարատև այդ բարդ ուղին։ 2014 թվականի հուլիս ամիսներ, ու պարզապես ինքս շշափեցի գոյացություն, որն ինձ անհանգստացրեց։ Գնացի հիվանդանոց,
ստուգվեցի, արեցին բոլոր անհրաժեշտ հետազոտությունները եւ ինձ մոտ ախտորոշվեց կրծքագեղձի քաղցկեղ, բավականին արդեն ուշացրած փուլում։ Տարբեր մասնակիցների մոտ եղանք, տարբեր հիվանդանոցներում եղանք։ Կային նաև բժիշկներ, որոնք ամուսնուս խորհուրդ էին տալիս երկրից տանել, ասելով, որ կինդ 29 տարեկան է դեռ, փոքրիկ երեխաներ ունեք, երկրից տարեք, որ ապրի։ Բայց ես ոչ միտեղ չեմ գնացել, ես մնացել եմ իմ հայրենիքում ու երկար փնտրտուքներից հետո շատ գեղեցիկ ու լուսավոր օր ես հայտնվեցի Հայ-Ամերիկյան կենտրոնում Արմեն Քոչարյանի մոտ, որին պարտական եմ նրանով, որ հիմա ես այստեղ նստած եմ, ապրում եմ լիարժեք կյանքով, բուժվել եմ։ Գիտեք, Հայ-Ամերիկյան կենտրոնը կարծես մեծ ընտանիք լինի, որտեղ բոլորը մուտքից ներս մտնում ես, ներս բոլորը ժպտում են, բոլորը հոգատար են։ Ես անկեղծ հնարավորություն ասա երևի թե անսահման շնորհակալություն հայտնելու Հայ-Ամերիկյան կենտրոնի տնօրինության գլխավորությամբ յուրաքանչյուրին հատ առ հատ շնորհակալ եմ ամեն բանի համար։ Շնորհակալ ու երախտապարտ եմ իմ բժշկին Արմեն Քոչարյանին, ում շնորհիվ որ իմ բալիկներն այսօր մամա ունեն ու դեռ երկար տարիներ վայելելու են իրենց մամայի ներկայությունը։ Հոգաչափ, չգիտեմ, գոյություն չունեն այնպիսի մի բառեր, որ կարողանամ ասել եւ հայտնեմ իմ երախտագիտությունը։ Պարզապես կյանքովս եմ պարտական, ինձ թվում է դրանով ամեն բան ասված է։ Սկզբնական շրջանում նեղվեցի, ինչու հենց ես, ինչու պետք է իմ հետ նման բան պատահեր, որովհետև ինքս երբ լսել եմ այլ անձանց մոտ այդ ախտորոշման մասին, շատ ծանր եմ տարել, մտահոգվել եմ, ոնց պետք է լինի, ինչ դժվար ճանապարհ պետք է անցնեն, ու հիմա ես եմ կանգնած այդ ճանապարհի սկիզբը, նոր պետք է անցնեմ այդ ճանապարհը, բայց դա ընդամենը մի պահ էր, այդ սկզբնական։ Հետո ունեմ բալիկներ, որոնց համար, որ չգիտեմ, չկա անկարելի ոչ մի բան, ես ցանկացած հիվանդության առաջ ծնկի չէի գա, ինչ հիվանդություն էլ որ լիներ, որովհետև ես ունեի ուժ, ես ամեն օր ստանում էի այդ դրական էմոցիաները, այդ ուժերը, որ մամա բառն ինձ համար, չգիտեմ, ամենաթանկն է ու քաղցկեղը, հավատացեք, ու դատավը ճիշտ չի, ընդհանրապես նախտորոշումը, ինչպես ցանկացած հիվանդություն, պարզապես իրան պետք է իրեն համարժեք դիմավորել, բայց իրան իրեն մեր կյանքում պետք է տեղ չտանք, այդ հիվանդությունը մեր կյանքում տեղ չունի, պարզապես փորձություն է, յուրաքանչյուրն էլ իր կյանքում ունի փորձություն։ Դա էլ իմներ, ամուսինս, բնականաբար ամուսինս, ու ես միշտ մտածել եմ, եթե ինքը չլիներ իմ կողակիցը, միգուցե եւ ամեն բան նման լավ ավարտ չունենար։ Ես իր կողքին չեմ վախեցել, բացարձակ ոչ մի բանի ձեզ, քիմիոթերապիան այնպես եմ ստացել, կարծես թե ինձ կամպոտի հյութ էին տալիս, կամպոտ էի խմում, էլի մալինայի կամպոտ էին ինձ տալիս, չգիտեմ, ես շնորհակալ եմ Աստծուց, որ հենց ինքն Աստված ընտրեց ինձ կողակից, որպեսզի ես կարողանամ այս ճանապարհը հաղթահարեմ պատվով։ Գիտեք, այդ փուլի ընթացքում, ինչու չէ հետո, ես սկսեցի կյանքս այլ կերպ արժևորել։ Կային բաներ, որոնք մինչ այդ ես շատ թեթև էի նայում, ասում էի, մտածելով, դե ոչինչ, բայց այդպես էլ պետք է լիներ, կամ չէ, դե թող այդպես չլինի, բայց հավատացեք, գոյություն ունեն այնպիսի մանդրուկներ, որոնց մասին ես մտածել եմ, տանջվել եմ, ոնց որ առողջությունս վատնել եմ, բայց դա դրա կարիքը չի եղել, դա բացարձակ այդ արժեքը չուներ, որի համար կարելի էր նման կերպ տանջվել, բայց այս ամենից հետո հավատացեք, կյանքս ապրում եմ, կարծես իմ, ճիշտ է, ես դեռ երկար, բավականին երկար եմ ապրելու, որովհետև բալիկներիս պետք է ամուսնացնեմ, դեռ թոռնիկներ պիտի ունենամ, բայց ես աշխատում եմ օրս ապրել, ինչպես իմ կյանքի վերջին օրը կլինի, լիարժեք, չմտահոգվել ամենատարական, ամենաչնչին բաներով, զուտ, միայն ընտանիք, առողջություն, Աստծո օրհնությունը, որ կարողանանք ապրել։
հուսալքություններ այդ ընթացքում չի եղել։ Ես ի սկզբանե իմացել եմ, ինչ ինձ մոտ ինչ ախտորոշում է, ես գիտակցել եմ, ինչի դեմ եմ պայքարում, և ոչ մի վարկյան անգամ ես չեմ կասկածել, ես չեմ ընկճվել, բացարձակ, պարզապես հիվանդությունը, որը պետք է հաղթահարեմ, ինչպես կհաղթահարեմ հարբուխը կամ ցանկացած նման բան, երբեք չեմ ընկճվել։ Հիմա որ հիշում եմ այդ ճանապարհը, շատ շատ քիմիոթերապիաները, շատ երրորդ քիմիոթերապիայից հետո արդեն ահավոր էր։ Նո, այնպես չի, հիմա էլ տարին մեկ անգամ անցնում եմ բոլոր ստուգումները, ինչ որ բժիշկը նշանակում է, նաև 6 ամիսը մեկ կա համակարգ, որ ստանում եմ, այնպես չի, որ բուժման փուլը անցնելուց հետո կարելի է անտեսել, չէ, դա էլ ամենա կարևորներից մեկն է, որ պարբերաբար, պարտադիր պետք է անցնել այն հետազոտությունները, որը որ կնշանակի բժիշկը, ու հավատացեք, ամեն բան շատ շատ լավ է։ Երբ վիրահատվել էի, մի շաբաթ ավել պարկեցի հիվանդանոցում, տղաս վերջին օրերն էր, եկավ, պարկեց ոտքերիս տակ անկողնուս վրա, մամա ասեց, բա երբ ես տուն գալու։ Հավատացեք, ես ինչքան պատրաստական էի, ինչքան որ պատրաստ էի պայքարելու, որ ինչ հիվանդություն, ինչ քաղցկեղ, ինչ ա քաղցկեղը, ես կրկնակի ավել ուժեղացա, որ ինչ էլ լինի, ես իրավունք չունեմ պարտվելու, ընդհանրապես ոչ մեկը, ոչ մեկ, ոչ մի կին, նորից կրկնում եմ, դա ընդամենը ախտորոշում է, դա դատավճիռ չէ, պետք է պայքարել ու հաղթահարել, ընդամենը հիվանդություն է, փորձություն է, յուրաքանչյուրս մեր կյանքում անցնում ենք փորձություններ, մեկինը մի քիչ ծանր, մեկինը մի քիչ թեթև, մի քիչ մեծ, մի քիչ փոքր, բայց անհաղթահարելի, ոչինչ չկա, կարևորը, որ ինքը անձը հավատա իր ուժերին, գնահատի իր կյանքը, չէ՞ որ կյանքը մի անգամ է տրվում, ո՞նց կարող ենք հանձնվել ինչ-որ հիվանդության, ո՞նց, չէ։ Տարվա յուրաքանչյուր եղանակ ստեղծում է իր տրամադրությունը։ Աշնանային մելանխոլիան արթնացնում է կյանքի փիլիսոփայության յուրօրինակ ընկալում։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մնաք բարով։